Եթերում 02-ի հերթական թողարկումն է, բարի երեկո։ Քրեական քրոնիկոնը սկսենք գույքային հանցագործությամբ։ Տանտիրուհին 20 րոպեով բացակայել էր, տնից դուռը չկողպելով, եւ այդ 20 րոպեն էլ բավական էր, որ ոստիկանության կումարիի բաժնում ստացվեր հաղորդում բնակարանային գողության վերաբերյալ։ Արագ գործեցին նաեւ բաժնի ծառայողները, որոնց արագության շնորհիվ էլ հաջողվեց հայտնաբերել գողոնը։ Հոկտեմբերի 10-ին ժամը 10:15-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում հաղորդում է տվել Գյումրու Կորի փողոցի բնակիչ Միկին։ Առավոտյան երբ 20 րոպեով բացակայել էր տնից եւ դուռը թողել բաց, հյուրասենյակից գողացել էին հեռուստացույց եւ պահարանում դրված պայուսակի միջի 12,000 դրամը։ Մեկնել են օպերատիվ քնչական խմբեր ձեռնարկել անհետաձգելի գործողություններ։ Կումայրիի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի աշխատակիցները համագործակցելով քրեական հետախույզների հետ օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել են, որ գողությունը կատարել են Գյումրու բնակիչ 51 եւ 53 տարեկան եղբայրներ։ Նույն օրը նրանք հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել են բաժին։ Եղբայրները հայտնել են, որ հեռուստացույցն արդեն վաճառել են, իսկ 12,000 դրամով կատարել են գնումներ։ Նրանք ու գնորդը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, որտեղ տվել են խոստովանական ցուցմունքներ։ Գողոն նարգրաված է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Կյանքի և առողջության դեմ ուղղված հանցագործություններից նախ անդրադառնանք Արմավիրի մարզի Բերքաշատ գյուղում տեղի ունեցած դանակարարությանը։ Սա մի հերթական դեպքն էր, երբ կենցաղային վեճը խաղաղ լուծել չի հաջողվում։ Հերթականներ նաև այն առումով, որ իրավապահներին փորձում էր շեղել հենց տուժած քաղաքացին, և չնայած մի շարք բարդությունների, Արմավիրի ոստիկաններն արագ կողմնորոշվեցին։ Հոկտեմբերի 1-ին ժամը 23:55-ին Արմավիրի շտապօգնության կայանից ոստիկանության Արմավիրի բաժնում ստացվեց ահազանգ, որ մեկնում են Շենավան գյուղ, որտեղ գազալցականում դանակահարված մարդ կա։ Մինչ օպերատիվ խումբը մեկնում էր դեպքի վայր, Արմավիր բժշկական կենտրոնից ստացվեց նոր հաղորդում՝ կրծքավանդակի կտրած ծակած թափանցող վերքով բուժօգնության էր տեղափոխվել մի տղամարդ։ Շենավանում ոստիկաններն արագ պարզեցին, որ գազալցականում դանակահարություն չի եղել, դանակահարված տղամարդն ինքն էր ոտքով հասել գազալցական շտապօգնություն էին զանգել և նա տեղափոխվել էր հիվանդանոց։ Դեպքի արդիվ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Արմավիրի մարզի Վանանդ գյուղի բնակիչ 34-ամյա տղամարդը հիվանդանոցում հայտնեց, որ չի հիշում, թե որտեղ է դանակահարվել։ Առաջին դեպքը չէր, որ տուժողը փորձում էր իրավապահներին շեղել, սակայն Արմավիրի համայնքային ոստիկաններին հաջողվեց արագ պարզել իրողությունը։ Վանանցի տղամարդն իր մեքենայով գնացել էր Բերքաշատ գյուղի մի տուն, որտեղ կենցաղային հարցերի շուրջ վիճել էր 46-ամյա տանտիրոջ հետ։ Վեճը խաղաղ լուծում չէր ստացել և տանտերը խոհանոցային դանակով հարվածել էր 38-ամյա տղամարդուն։ Վերջինս չհասցնելով անգամ նստել իր մեքենան, ոտքով փախել էր հասել Շենավանի գազալցական, որտեղից էլ զանգահարել էին շտապօգնություն։ Բերքաշատ գյուղ հասած իրավապահները հայտնաբերեցին տուժածի մեքենան, այն դեռ տեղում էր և վնասված վիճակում։ 46-ամյա տղամարդը ձերբակալվեց, տեղափոխվեց ոստիկանության Արմավիրի բաժին, հետո ներկայացվեց նախաքննական մարմնին։ Հանցագործության գործիքն արգրաված է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Շարունակում ենք թողարկումը։ Հունիսի 23-ին պայթուն էր հնչել Փարաքարում, պատահար չէր, այլ առանձնապես ծանր հանցագործություն։ Իրավապահ տարբեր կառույցների ակտիվ համագործակցության արդյունքում սպանությունը բացահայտվել էր։ Իսկ հոկտեմբերի 11-ի առավոտյան քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները վաղարշապատի գործընկերների հետ հայտնաբերեցին Փարաքարի պայթունի գործով հետախուզվողին։ Կոնկրետ դեպքի և նրա հայտնաբերման մանրամասները տեսանյութում։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն ամիսներ տևած հետևողական միջոցառումների շնորհիվ հոկտեմբերի 11-ին տեղեկություններ ստացան առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվողի թաքնվելու վայրի վերաբերյալ։ Գլխավոր վարչության ծառայողները տեղեկություններն իրացրին վաղ առավոտյան վաղարշապատի բաժնի գործընկերների հետ։ Արդյունքում Երևանի ազատամարտիկների փողոցում հայտնաբերվեց ու ձերբակալվեց մայրաքաղաքի բնակիչ 33-ամյա մի տղամարդ։ Նա հետախուզվում էր քրեական օրենսգրքով նախատես մի քանի հանցանքի, այդ թվում մի խումբ անձանց կողմից այլ անձանց կյանքի համար վտանգավոր եղանակով սպանության մեղադրանքով, խափանման միջոցը կալանք։
Հիշեցնենք, որ հունիսի 23-ին ժամը 11:30-ին արտակարգ իրավիճակների նախարարության 911 ծառայություն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Փարաքար գյուղի Գետափի փողոցում Նիվա Մակնիշի մեքենա է այրվում։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանություն։ Վաղարշապատի բաժնի օպերատիվ խումբը դեպքի վայրի ճանապարհին էր, երբ բաժնում հաղորդում ստացվեց Աստղիկ բժշկական կենտրոնից։ Էջմիածնի շտապօգնությունն իրենց մոտ էր տեղափոխվել մեքենայի պայթյունի հետևանքով վնասվածքներ ստացած տղամարդու, Փարաքար գյուղի բնակիչ 36 Վարազդատ Բարոյանին, որը մահացել էր։ Դեպքի արդի Վաղարշապատի քնչական բաժնում հարուցվել էր քրեական գործ։ Առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտելու, դեպքի հանգամանքները պարզելու նպատակով իրավապահ մի շարք կառույցների ծառայողներ համագործակցեցին։ Փոխլրացնողու պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում նրանք հաջողության հասան։ Մասնավորապես քրեական ոստիկանության գլխավոր և արմավիրի մարզային վարչությունների, Վաղարշապատի բաժնի, ազգային անվտանգության ծառայության արմավիրի մարզային վարչության և քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ծառայողների ձեռնարկած համատեղ օպերատիվ քնչական միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ Վարազդատ Բարոյանի մեքենայի տակ հեռակառավարվող պայթուցիկ սարք էր տեղադրվել։ Պարզվել էր նաև ոչ միայն պայթյունը կատարողի, այլև հանցագործության կատարման նոժանդակած անձանց ինքնությունը։ Նրանց նկատմամբ խափանման միջոց էր ընտրվել կալանավորումը։ Հոկտեմբերի 11-ին հայտնաբերված մեղադրյալը ոստիկանությունից ներկայացվել է քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության վարչություն։ Նախաքննությունը շարունակվում է։ Ապօրինի պահվող զենք զինամթերքի վտանգների մասին շատ է խոսվել, նաև պարբերաբար զգուշացվել է, որ զենք զինամթերք ապօրինի պահելը ենթադրում է քրեական պատասխանատվություն։ Հիշեցնենք, որ վտանգներից և պատասխանատվությունից խուսափելու լավագույն միջոցը մնում է դրանց կամավոր հանձնումը։ Հետևեք այն քաղաքացիների օրինակին, որոնք վերջին օրերին գիտակցել են ոստիկանների քարոշչության կարևորությունը։ Ոստիկանության մարզային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Մասնավորապես Արմավիրի մարզային վարչության Վաղարշապատի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի և Շմայսեր ինքնաձիգների, հրթիրանետի և փամփուշտների կամավոր հանձնման դեպքեր, շնորհիվ բաժնի օպերլիազորների բացատրական աշխատանքի։ Ինքնաշեն ինքնաձիգի և զինամթերքի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև Արմավիրի մարզային վարչության Մեծամորի բաժնում։ Շիրակի մարզային վարչության Կումայրիի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի և փամփուշտների կամավոր հանձնման դեպք։ Արթիկի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ 69-ամյա մի տղամարդ բաժնում կամավոր հանձնել է տոս տիպի հրացան։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Անիի բաժնի ոստիկանները։ Արդյունքը հրացանի և զինամթերքի, այդ թվում նռնակի կամավոր հանձնում։ Արդյունավետ բացատրական աշխատանք են իրականացրել նաև Նայիրիի բաժնի համայնքային ոստիկանները, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի, պայթուցիչով նռնակի և փամփուշտների կամավոր հանձնման դեպք։ Կալաշնիկովի ինքնաձիգի և փամփուշտների կամավոր հանձնման առումով արդյունավետ էր նաև Արագածոտնի մարզային վարչության Թալինի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Աշտարակի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ բաժնում արձանագրվել է առանց խզակոթի գնդացրի և փամփուշտների, իսկ Ապարանի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ հրացանի և պայթուցիչով նռնակի կամավոր հանձնման դեպքեր։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունիի բաժնի տարբեր ստորաբաժանումների ծառայողների, ինչպես նաև պետական պահպանության գլխավոր վարչության Մարտունիի պահպանության բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ օրերս բաժնում արձանագրվել է հրացանի և տարբեր տեսակի ու նշանակության զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Բնակչության շրջանում արդյունավետ բացատրական աշխատանք են իրականացրել նաև Գավառի բաժնի ծառայողները, ինչի շնորհիվ արձանագրվել է տարբեր տեսակի հրացանների և զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Եվ դարձյալ ապօրինի պահվող զենք զինամթերքի մասին, Սևանի ոստիկանների կասկածները հիմնավոր էին, հայտնաբերվեց նռնակ ու թմրանյութ, և այս դեպքում արդեն քրեական պատասխանատվությունն անխուսափելի է։ Սևանի քրեական հետախույզները հոկտեմբերի 5-ին ուժեղացված ծառայություն էին իրականացնում, որի ընթացքում էլ իրացրին թմրանյութ ապօրինի պահելու և ապօրինի զինամթերք կրելու վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը։ Երեկոյան ժամի 9-ին Գեղարքունիքի մարզի Լիճք գյուղի մոտակայքում նրանք ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին Արարատի մարզի բնակիչ 50-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին կաթուցիչներ, թղթեփաթեթ, լցված կանեփանման զանգվածով, պայթուցիչով նռնակ, դանակ, հեռադիտակ և այլն։ Ըստ նրա, կաթուցիչներում ու թղթեփաթեթում մարիխուանա է, նռնակը հետևել է Արցախյան վերջին պատերազմից հետո, իսկ հեռադիտակն ու դանակը գնել է խանութից։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։
Պայքար թմրամիջոցների անօրինական շրջանառության և թմրամոլության դեմ, շրջական միջավայրի դեմ ուղված հանցագործությունների և այլ օրինազանցությունների հայտնաբերում, դեպք ու պատահարներին արագ և արդյունավետ արձագանքում և այլն. Երևանի, Շիրակի և Լոռու մարզերի պարեկների աշխատանքի վերջին օրերի արդյունքներից մի քանիսն ամփոփել ենք մեկ տեսաշարում. Պարեկային ծառայության Լոռու մարզի ստորաբաժանման ոստիկանները շարունակում են հետևողական պայքարը ապօրինի ծառահատումների դեմ։ Օրերս նրանք հայտնաբերել են տարբեր մակնիշների 10-ից ավելի տրանսպորտային միջոց, որոնք բարձված են եղել տարբեր ծավալի փայտանյութով։ Սկսենք խոշոր բեռնատարներից։ Հոկտեմբերի 6-ին և 7-ին նրանք հայտնաբերել են երկու զիլ, որոնք բարձված էին ընդհանուր մոտ 17 խորանարդ մետր փայտանյութով, ընդ որում մի դեպքում փայտանյութը քողարկված էր պարկերով։ Հոկտեմբերի 7-ին Լոռու պարեկներ հայտնաբերել են նաև մազ մակնիշի խոշոր բեռնատար բարձված մի քանի խորանարդ մետր հաճարենիով և բոխիով։ Դարձյալ հոկտեմբերի 6-ին նրանք հայտնաբերել են նաև Ford մակնիշի 3 բեռնատար։ Մեքենաները բարձված էին տարբեր տեսակի փայտանյութով ընդհանուր մոտ 8.5 խորանարդ մետր։ Լոռու պարեկները հոկտեմբերի 6-ին և 7-ին մարզի տարբեր հատվածներում հայտնաբերել են նաև գազ մակնիշի բեռնատարներ, որոնք ևս բարձված էին տարբեր տեսակի և ծավալների փայտանյութով։ Նախնական հաշվարկով գազելներում կար ընդհանուր 7.5 խորանարդ մետր փայտանյութ։ Բացի վերնշվածից, Լոռու պարեկները հայտնաբերել են այլ մակնիշի տրանսպորտային միջոցներ, այդ թվում թեթև մարդատար մեքենաներ, որոնց բեռնախցիկն ու սրահները բարձված էին փայտանյութով։ Մասնավորապես Mercedes, Opel, Volga և UAZ մակնիշի ավտոմեքենաներում հայտնաբերվել է ընդհանուր 8 խորանարդ մետր փայտանյութ։ Տրանսպորտային միջոցները տեղափոխվել են պահպանվող հատուկ տարածքներ։ Որոշ դեպքերում վարորդները ներկայացրել են անտառահատման տոմսեր և հաշիվ ապրանքագրեր, սակայն փայտանյութի վրա բաց թողնման մուրճի տարրեր նու ներկայնյութը բացակայել են։ Հետևաբար ձեռքբերման օրինականությունը ստուգվում է Լոռու մարզի պարեկների պայքարն էլ ապօրինի ծառահատումների դեմ շարունակվում։ Շիրակի մարզի պարեկները հոկտեմբերի 9-ին հերթական անգամ հայտնաբերել են թմրանյութ։ Ժամը 23:50-ին նրանք Գյումրու Գարեգին Նժդեհի հրապարակում ձերբակալել են Ford մակնիշի մի մեքենայի վարորդի ու տեղափոխել ոստիկանության Կումայրիի բաժին։ Այստեղ Գյումրու բնակիչ 25-ամյա երիտասարդը ներկայացրել է ծխախոտի տուփ, որի մեջ կար կաթուցիչ ու փայլաթիթեղով փաթեթավորված զանգվածներ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է ծխախոտի ևս մեկ տուփ, որի մեջ նույնպես փաթեթեր ու կաթուցիչ։ Նա հայտնել է, որ թմրամիջոցներն իրենն են, տուփերից մեկում կանեփը, որը քաղել է անձամբ վայրաշ թփերից, իսկ մյուսում շոկո տեսակի թմրամիջոց է, որը պատվիրել և ստացել է սոց ցանցի միջոցով։ Երիտասարդը ներկացվել է քնչական մարմին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Պարեկների գիշերային ծառայությունը շարունակում է արդյունքներ տալ։ Գիշերվա ժամը 2:15-ին մայրաքաղաքի Թամանցիների փողոցում ծառայություն կատարելու ժամանակ նրանք կանգնեցրել են Opel մակնիշի մի մեքենա, ապա ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Շենգավիթի բաժին են տեղափոխել 29-ամյա վարորդին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մարիխուանա և հերոին տեսակի թմրամիջոցների նման ող զանգվածներ։ Նշանակվել է փորձաքննություն։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ երիտասարդը ներկայացվել է քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք կարող եք դիտել ևս մեկ տեսանյութ։ Ցտեսություն։Ժամանակակից կյանքում օգտվելով համակարգչի, սմարթֆոնի և ինտերնետի ինձեռաց հնարավորություններից ֆինանսական գործարքների մեծ մասը հնարավոր է կատարել առցանց, վճարումներ անել, վարկեր ձևակերպել, ապրանք գնել ու վաճառել առանց տնից դուրս գալու։ Տեխնոլոգիապես արագ զարգացող կյանքում բազմաթիվ խնդիրների լուծումն իսկապես հեշտացել ու հեշտանում է, սակայն դրան զուգահեռ արագ զարգանում է նաև տեխնոլոգիական հանցավոր գործիքներով հանցագործությունների դրսևորումները։ Վերջին օրերին ոստիկանությունում քաղաքացիներից ստացվում են մտահոգիչ
քանակի ահազանգեր ու հաղորդումներ խարդախությունների վերաբերյալ։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ բոլոր դեպքերում աշխատում է մանրամասն հաշվարկված, մշակված ու այսպես ասած ինտելեկտուալ հանցավոր մեխանիզմ։ Ոստիկանությունը պարբերաբար հորդորում ու տեղեկացնում է, որ ոչ մի դեպքում անծանոթներին չտրամադրեք ձեր բանկային քարտի տվյալները։ Այժմ խարդախության նոր մեխանիզմի մասին, որից տուժած քաղաքացիների թիվն ավելանում է օր-օրի։ Այստեղ թիրախավորվում են առողջարկի հայտարարությունների կայքերով ապրանք վաճառողները։ Առաջին քայլով խարդախը հիմնականում WhatsApp հավելվածի միջոցով կապ է հաստատում վաճառողի հետ։ Հայտնում, որ ցանկանում է գնել ապրանքը, ապա ասում, որ ինքն ասենք հեռավոր մի մարզում է և խնդրում է ապրանքն իրեն ուղարկել փոստային ծառայության միջոցով։ Այնուհետև խոստանում է գնալ փոստային բաժան մունք անձամբ պատվիրել առաքում և այնտեղ վճարել ապրանքի համար։ Վաճառողին մնում է միայն անցնել իր ուղարկած հայփոստի կայքի հղումով, փողը ստանալու համար լրացնել բանկային քարտի տվյալները և սպասել առաքիչի զանգին, որը կգա ու կվերցնի վաճառված ապրանքը։ Հանցավորը հարմարեցված, նմանեցված կայքեր են պատրաստում, որը որ հանցավոր միջավայրում հայտնի է որպես ֆիշինգային կայքեր, այսինքն ստեղծում են հայփոստի կրկնօրինակ կայքերը, թողում են դաշտեր, որտեղ որ հնարավոր լինի լրացնել բանկային քարտի տվյալները, այն քաղաքացիները, ովքեր բացում են այդ հղումը և մուտքագրում են իրենց բանկային քարտի տվյալները, դառնում են հանցագործության զոհ, հանցավորը վերջներիցս հապշտակում է բանկային քարտում առկա ամբողջ գումարը։ Զոհին էլ ավելի մոլորեցնելու համար կեղծ գնորդը նույնիսկ վաճառողին հորդորում է օգտվել կայքի տեխնիկական աջակցության առցանց օպերատորի ծառայությունից, որը կօգնի ամեն ինչ ճիշտ անել։ Վերջում է պարզվում, որ օպերատորի փոխարեն պատասխանում է կրկին կեղծ կրկնօրինակը։ Եթե ստանում են այդպիսի հղումներ, որտեղ որ պահանջվում է մուտքագրել բանկային քարտի տվյալներ գումարներ փոխանցելու համար, քաղաքացիներին կհորդորեն, որպեսզի վերջիններս կապ հաստատեն տվյալ ընկերության աշխատակիցներից որևէ մեկի հետ, ճշտել տեղեկատվության իսկությունը, արդյոք այդ եղանակով իրենց կայքի միջոցով հնարավոր է ֆինանսական գործարքներ իրականացնել, թե ոչ։ Միայն վերջին մեկ շաբաթվա ընթացքում արձանագրվել է նման մի քանի տասնյակ դեպք։ Տուժած անձանց քարտերից կանխիկացվել են տարբեր չափի գումարներ։ Կրկին զգուշացնում ենք, որ խարդախների ուղարկած հղումը առաջին հայացքից ոչնչով չի տարբերվում հայփոստի պաշտոնական կայքից, բայց իրականում դրա լավ մշակված կրկնօրինակն է։ Խարդախության այս մեխանիզմին զոհ չդառնալու, հանցագործության նոր դեպքերը կանխելու համար հորդորում ենք լինել զգոն, այս տեսանյութով կիսվել սոցիալական հարթակներում, պատմել ու տեղեկացնել ծանոթ մտերիմներին։